2-2 Սափարձակ։ Ձենի որ շարժում եք ցածս կամերան հետ էլը միշտում է։ Խնդիր չկա։ Արաջխտի։ Ավրես, Դոնա Դավի։ Դավի։ Այդ 17 համարը մենք։ Այ Դավի։ Դավի դիդի։ Դոնա Արմեն, չթողես։ Ամեն չթողես։ Դուրը լավ։ Դավիթ, դավիթ,
Amen, Mati. Taşı be, çabuk taşı. Ara araştı be, kesin kapsak tane var oldu motora. Amen gena. Gena. Gândați, arme! Comna, comna! Șuta la, da voi, da voi! Zi, mă rog, dime! Onda arme. Hajde. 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 Ne kavic. Asi, asi. Kapi Elija. Abe. Abe. Jezero, jezero. Abe. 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 Abe, lava, abe, lava, lava. Abo, abe ki. Uko, ora heta. Op, sida. Ada sauni Давай!
Nehmen wir Bike. David, берёт! Ich fahr's wie!
Amen, mitten im Mess, Amen. Was, David? Aber sie. Aber Pagi, Abo. Wer hätte da nicht an? Ich schon mal ausgehen. Amen, das war auch nicht. Oh, it's too awesome.
Ruber,
Meinung. Alek, komm auf hier! Alek, komm! Alek, komm! Alek, komm! Բանն արդեն երկու բան ապտել։ Խղճերը քնյուրին ապտում, օրին ապտում, մյուր դիսա պաշտպան, մյուր պաշտպան։ Ա, տենա որն ավելի քիչ։ Երևի որ փոխեց իր ուզածը, եթե ցենց խաղիր ատալ, ինքը ավելի ոգևորվել է երբեմն։ Նեղված է։ Գնա, Jurak, Aju 9 is good. Հա, այն անգամ ոչ մի շատ շուտ հոգնում է, բայց Հայկո դավ այ ապը գնա։ Հայկո, Ara okta girer. Ara okta girer. Ay bu kızı. Ay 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 Es como ay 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 Davo kestenan davo Arrotin Arrotin Davo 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 Davo
սարյոթ է ասա։ Այդ է։ Ժամանակը։ Գյատե։ Հատաս մեզ հինա նորմալ ես չէ։ Բրնի ձերո։ Հաճան դավայ, դա փոքո։ Հանգարա ուր ես գովում, մարա ուր եք գովում, մարա։ Սերել է։
Գրիգ քոննա։ Դավա գրիգ ջան, չփողաս։ Լողես։ Գրիգ չփողաս։ Դուս եկեք։ Դա հետի չէ, հետի չէ։ Գարակ։ Աբրես Դավո։ Աբրես Դավո։ Ամեն։ Գրիգի։ Առաջ, առաջ հետա, Աբրես։ Գնա, գնա։
Kbi! Ana lovni! Ana lovni! Detayını alayım. Ալի, տվել։ Դավայ, դավջոր։ Յուրա, ասեք վրա խեք կա, նախեք։ Давай. Ну помей. Ама.
Давай.
Գնացե։ Դուրս եկավ։ Գնա աղա։ Գնա։ Գնա աղա։ Գնա։ Ուտա։ Այդ է։ Այս գամա։ Մոտ տեսա։ Չեք բաց։ Նյան կամիստ դուրն դառնու։ Այդ ինչի՞ ծա, որ ասենք եսը չեմ։ Քանի հոգի բացակայ։ Ոչ մեկը։ Որ գնա։ Մի գոյին։ Կոպայ ուղակի գալիս են ըստի վազը։ Հա, նպատակ ու դրամարը չէ։ Երբ ուզում են գալիս են, ուզում են չեն գալի։ Ամաս գնա, կոմնա։ Մի մոծը նախնի։ Այդե։ Լավնա, լավնա։ Է, շատ քսեցի։ Պաստուր ես։ Ինչ քա օրելի ես չի փաստում։ Ինչ քա։ Ասվել են դա ինչ անում։ Պստիկ։ Ապրես, ապրես, ապրես։ Իսկ քանի օր։ Ահա գնա, մեջ պատի արա։ Լավա, լավա։ Yeah.
Ağas bunna gülkop dur.
սովորությունը։ Չեն ուզում խաղալ, պենդերանը չի սովորում։ Չեն ուզում խաղալ։